Պարոն Կարապետյան, Արցախի հետ կապված հայտնի է ձեր գործունեությունը Արցախում, ներդրումները, կարծեմ նաև դրա համար հետախուզման մեջ եք Ադրբեջանի կողմից։ Ինչ ծրագրեր ունեք նախընտրական շրջանում եւ հունիսի 7-ից հետո արցախցիների համար, ինչ ռազմավարություն եք մշակել արցախցիների, նրանց իրավունքների համար, որն է ձեր պլանները իրենց հետ կապված։ Դա երևի մեր ազգի ամենաբարդ հարցն է։ Մենք թույլ, անկարող իշխանության շնորհիվ այսօր ունենք փաստ, կորցրած մեր երկրորդ հայրենիքը։ Առաջ երթին մենք պետք է ապահովենք արցախահայության արժանապատիվ կյանքը Հայաստանում եւ ձևավորելով կառավարություն անելու ենք ամեն ինչ արցախահայության անվտանգ վերադարձը Արցախ։ Մենք հիմնվում ենք նաև մեր անձնական հնարավորությունների վրա, մեր գործընկերների վրա, մեր սփյուռքի հայրենակիցների վրա, վերադարձնելով վստահությունը Հայաստանի նկատմամբ մենք լուրջ խթանելու ենք ներդրումային հոսքերը Հայաստան։ Պետությունը կանգնելու է բիզնեսի կողքին։ Դուք գիտեք, որ հիմա բիզնեսը պետության թշնամին է։ Բոլորի վրա հարյուրավոր քրեական գործեր։ Բոլորի ընտանիքները այսօր քրեական հետապնդումների տակ են։ Գլխավորը մենք պետք է վերադարձնենք վստահությունը։ Գլխավորը մենք պետք է վերադարձնենք սփյուռքի վստահությունը իրենց հայրենիքի նկատմամբ։ Մենք Հայաստանը դարձնելու ենք 10 միլիոն հայի հայրենիք։ Իսկ Փաշինյանը ուզում է դարձնել 3 միլիոն հայի եւ 300,000 ադրբեջանցու հայրենիք։ Այդ քայլերով դուք վստահ եղեք, բացարձակ դժվարություն չկա, շատ արագ դուք տեսնեք, նույնիսկ առաջի արդեն ամիսներից դուք տեսնեք այդ զարգացումները։ Ինչ վերաբերվում է մեր ընկերության ներդրումային ծրագրերին, համենայն դեպս կարող եմ վստահ ասել, որ Փաշինյանի կառավարման տարիներին, եթե վերցնենք բոլոր խոշոր ներդրումները, բոլոր, համարժեք կլինեն կամ ավելի պակաս կլինեն, քան մեր ընկերության ներդրումները Հայաստան։ Մենք նույն տեմպը շարունակելու ենք։ Մենք թույլ չենք տալու այն սխալները, որը կատարեց ներկա թույլ իշխանությունը իր մեծամտությամբ, իր անկարողությամբ հասցրեց նրան, որ մենք կորցրեցինք մեր երկրորդ հայրենիքը։ Մենք վարելու ենք արժանապատիվ ճիշտ բանակցություններ։ Բերելու ենք գերտերությունների երաշխավորությունը, որովհետև ես վստահ եմ, Հայաստանի նման պետությունը չունենալով լուրջ երաշխավորություն, դառնալու ենք, ինչպես ասեցի, գործիք Ալիևի ձեռքերում։ Դրա համար այդ ուղղությամբ մենք վարելու ենք ճիշտ քաղաքականություն, լավ հարաբերություններ ենք ստեղծելու գերտերությունների հետ, տարածաշրջանային բոլոր երկրների հետ եւ ունենալու ենք արժանապատիվ երկարատև խաղաղություն։